Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն Հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Շիրակի մարզի Անի համայնքի տարածքային պատասխանատուն իր մերձավոր ազգականների եւ այլ անձանց հետ 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաև տվել են ընտրակաշառք, գործընթացը քողարկելով նշված անձանց կուսակցության տարածքային գրասենյակներում որպես պատասխանատու կամ ակտիվիստ ձևակերպելու եւ կաշառք գումարը աշխատավարձի տեսքով վճարելու անվան տակ։ Սաղ պատասխանատուների դեմը գումարը 200 000, ակտիվիստներին 80 000, հավաքարար գրել ես։ Հա՞։ Հա, գրել եմ, հավաքարարն եմ գրել։ Այ հորես տարեփոսկի, Սիմոն Հոպարինը գրել ես։ Սիմոն Հոպարն ո՞վ է։ Վա, այն անգամ որ եկա, վա ակտիվիստ, վայ, դուք եք։ Նշե գրեմ։ Կիրակոսյան Սիմոն։ Իրանից թուղթ բան կա մոտդ։ Պասպորտ բան, հաշվեհամար։ Ուֆ, մար ակտիվիստներին вообще հաշվեհամար մի գրե։ Հոպար, մի հատ պասպորտ սերիատ է պետք։ Պասպորտի սերիան։ Հա։ Ան հմիշեմ, հմի։ Մենագիմ է։ Հա, հա։ Հա, թաթու լսել է։ Հա։ Քուրոջս պասպորտներով բերեմ, դες պետք է գրանցելու է, ինքը զայն բրի ձեզի տա էլի բանին։ Նա, в общем, թողել եմ, բայց զգուշ եղեք։ Թողել են, կսե թողել են, բա, այդ զգուշ եղեք։ Դասա ինձ մի հատ ֆլեշկա կբերես, այս կոմպերացը գցեմ մեջը մի շիշ չնջեմ։ Բացի այդ, Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը նյութապես շահագրգռելու, ինչպես նաև քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ պահպանող անձանց անունից տրված պահանջին չենթարկվելու հետևանքներով վախեցնելու սպառնալիքով փորձել է խոչընդոտել մի շարք ընտրողների ընտրական իրավունքի ազատ իրականացմանը։ Նորմալ, էլ մի երկու տար։ Տեսալ, այն օրվա այն մոմենտ որ եղավ, տղեկ մղեկ նոր եկեն, ոնց հարցեր են դուք դի լուծես, թե ով ա լուծա։ Ում հարցեր, հա։ Իմ։ Ախպեր, ես Արմենի հետ չես խոսացել։ Չէ, ախպեր։ Արմենը ասեց։ Ինչ ասեց։ Ասեց որ ախպեր, ասել եմ որ Երևանը թող Թաթուլը քո հետ հարցերը լուծա։ Յանի քո մոտնա դուք դի տաս։ Հա, վլը տես ինչա ախպեր, ես երկու օրը մի հատ պիտի հավաքվենք, հələ հասկանամ էլի, տենա ինչա է, տես մա պիտի եղնի ավելի լավ ա, ամեկս մեր ճամփով ախպեր։ Սպես էլ որ կեղնի, հաստատ մարդ էլ ա չի հավաքվի մեր բոլորը ախպեր։ Ա, ճիշտ է, ճիշտ ես ախպերս։ Որտեվ ընկեր մարդկանց սեն գործից կդրե բերել եմ ախպեր։ Ասենք հաստատ եղել։ Կյանքիդ մեռնիմ, ստորո մի խոսած, հավդ տանիմ, հա, խնդրեմ գ։ Գործի եմ բերել ախպեր, այն մյուս օբյեկտը բերել եմ ջանին մեռնիմ, ես գիտեմ, ընկեր ես, մեռնիմ ես սրտին, աշ։ Ինչ քեզ պրիցեր։ Հա? Գնաս ես Թաթուլ։ Հա, կոմ Подожди. Սաղս Մեկ, երկուս, երեք։ Ճիշտ ես, ան ինձ, ան ինձ շենքի տան։ Ախպեր վիշը ադամ սարքե, գավե։ 5000 դրամ թանկ է, բայց ուժեղ տեղ է։ Ստեն ամեն տուֆտա բանով ախպեր մարդկանց տանում։ Սեր պիտի երկար անսուգ աշխատողներ էլի գադաջան, սեր քեզ ով պիտի բան առաջարկի։ Հա դե այնտեղ բան է, չէ, կանաց աշխատող։ Ապես, չգիտեմ դուք հեռախոսով խոսում եք թե չէ, բայց ընտրությունների համար ախպեր ես չեմ մասնակցում ոչ մի բանի։ Հա, ես ուրիշ կամա բաներով կզի вообще ման տերտերը դու է զարմաներ։ Չեմ ուզում, ապես։ Կա ոտի միջուց բան է կբռներ։ Չեմ ուզում սա։ Կամա բանը մերներոս։ Տղաս էլ չեմ ուզում, եթե կախված է դեդոնց հետ, չեմ ուզում։ Սիկ Թաթուլի հետ կու կամ, սիկ Թաթուլի հետ կու կաս, Մոնտե Մելկոնյանի հետ կու կաս, ում հետ կուզես արե։ Գնա, գնա ՔՊ-ների բոլորն է, սաղ ճշտեր իմ կուրսին։ Մի զայլես տարեք, այդ ընտրությունների համար ինձ մեկ էլ զանգի, կու կամ գմնում ձեր գերե, ով զանգել է ձեզ խուդե։ Անդը դու կա հարցից քնե։ ՔՊ-ի վրա ով պրագոնին երեք կողեր են, ով որ բդնդրե ՔՊ Հաստատ է։ Ամարտիկ պրագոնին երեք, սա ախպեր իկը լավ տղեկի բռնել կդա, դուք իմանալով ախպեր սա Հայաստան իրար կմորտին, դուք է տենալով բդեշտակ բան ենիք, գյոգիր։ Ադիկ դու գործունես են մարդկանց ասել, որովհետև մարդիկ չգիտեմ դիկ քեզ ով է տեղացրել, բայց սխալ են եղել։ Այ, արի տանի մոդները։ Սեմ սխալ են եղել։ Արի տանի մոդները։ Արի հենց մի ավտո կա, արի էստան։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։